կալանավորվել է Մասիսի քաղաքապետի եղբայրը պորնկությամբ զբաղվելուն նպաստելու գործով։ Քիչ առաջ Արմլուր կետեյեմին հայտնի դարձավ, որ քնչական կոմիտեն կալանավորել է Մասիսի քաղաքապետի Դավիթ Համբարձումյանի եղբորը պորնկությամբ զբաղվելուն նպաստելու գործով։ Հավելենք, որ րոպեներ առաջ քնչական կոմիտեն հանդես է եկել հայտարարությամբ, որտեղ ասվում է հետևյալը. ՀՀ քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում իրականացված բազմակողմանի քննության պարզվել են երկու և ավելի անձանց բռնկությամբ զբաղվելուն նպաստելու դեպքի հանգամանքները։ Մինչ դատական վարույթում իրականացված քնչական և դատավարական այլ գործողությունների արդյունքում պարզվել է, որ Մասիս քաղաքի 33 և 39 ամյա բնակիչները քննությամբ դեռևս չպարզված անձանց հետ նախնական համաձայնության գալով Երևան քաղաքի Բագրատունյաց պողոտայում մարմնավաճառությամբ զբաղվող անձանց բռնկությամբ զբաղվելու նպատակով նշված տարածքում կանգնելը թույլատրելու գործունեության ընթացքում առաջացած խոչընդոտները հարթելու տեղափոխման համար տրանսպորտային միջոցներ տրամադրելու եղանակով նպաստելու, ինչպես նաև նրանց կողմից հաճախորդներից ստացված գումարները հավաքագրելու միջոցով օգուտ ստանալու շուրջ մարմնավաճառներից մեկի օժանդակությամբ 2021 թվականի մարտից մինչև հունիսն ընկած ժամանակահատվածում նպաստել են մի շարք անձանց բռնկությամբ զբաղվելուն։ Նախորդ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Մասիս քաղաքի բնակիչներն ամենօրյա ռեժիմով վերոնշյալ մարմնավաճառներից պահանջել են գումար 39 ամյա տղամարդ, ինչպես անձամբ, այնպես էլ մարմնավաճառներից մեկի միջոցով ամբողջությամբ կամ մասամբ ստացել է պորնկությամբ զբաղվելու ընթացքում ստացված գումարը, որի մի մասն էլ իր հերթին պարբերաբար փոխանցել է 33 ամյա համաքաղաքացուն և քննությամբ դեռևս չպարզված այլ անձանց։ Պարզվել է նաև, որ նշված տարածքում պորնկությամբ զբաղվող կանանցից մեկը պարբերաբար տեղեկություն է տրամադրել 39 ամյա տղամարդուն այլ մարմնավաճառի գտնվելու վայրի, սեռական բնույթի ծառայություններ մատուցելու և դրա արդյունքում աշխատած գումարների վերաբերյալ օժանդակելով պորնկությամբ զբաղվելուն նպաստելուն։ Ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ Մասիս քաղաքի երկու բնակիչներին մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 262-րդ հոդվածի 2-րդ մասի 1-ին և 5-րդ կետերով, նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Մարմնավաճառ կնոջը մեղադրանք առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 38-262-րդ հոդվածի 2-րդ մասի 1-ին և 5-րդ կետերով և որպես խափանման միջոց ընտրվել է չհեռանալու մասին ստորագրությունը։ Նշված 3 անձանց մասով նախաքննությունն ավարտվել է։ Նկատենք, որ այս կալանավորումը տեղի է ունենում դիմադրություններից առաջ։ Նշենք, որ օրեր առաջ կալանավորվել է նաև Դավիթ Համբարձումյանի աները Արշակ Հակոբյանը։ «Ինչ խոսք ես մեղավորեմ, այո, եւ այնքան ուժ ունեմ, որ հրաπαրական քանիցս ներողություն խնդրեմ»։ Սոֆիա Հովսեփյան։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը Facebook-յան իր էջում գրել է. «Նիկոլի հետ քայլած եւ Արցախ հանձնած նախկին Նիկոլական»։ Այո, այս խոսքերով կարող եք դիմել մեր ժողովրդի 80%-ին, իսկ վերջին ժամանակներում կարող եք դիմել մոտ 50%-ին։ Ատեք իրար քանզի դուք 20%-ը շատ լավ եք ապրում, ամեն ինչ կարքին էր եւ դուք Նիկոլին լավ էիք ճանաչում։ Գիտեք որն է խնդիրը։ Գիտեք ինչու հաղթեց Նիկոլ Փաշինյանը հերթական անգամ, քանի որ ձեր մեջ ուժ չգտաք լինել ազնիվ եւ ընդունել սեփական բաց թողումը, ձեր մեջ ուժ չգտաք ներողություն խնդրելու։ Այսօր ձեզ արդարացնում են հանրության որոշ մասը եւ դուք ոգևորված շարունակում եք սխալը ու չեք ընդունում ձեր մեղքի բաժինը։ Նիկոլն ինքն իրեն չեկավ վարչապետ, Նիկոլին վարչապետ բերեցինք բոլորից եւ այն ամրագրեցիք դուք, այն մարդիկ, որոնք ընտրեցին Նիկոլին։ Ասում եք, գիտեք, որ եկել է Արցախ հանձնելու, իսկ ինչու թողեցիք, որ գա եւ Արցախ հանձնի, իսկ ինչու կարմիր լույս վառեցիք իր գալու ճանապարհին, գիտակցված կամ չգիտակցված։ Իսկ հիմա ես եմ մեղավոր։ Ինչ խոսք ես մեղավոր եմ, այո, եւ այնքան ուժ ունեմ, որ հրաπαրական քանիցս ներողություն խնդրեմ ընդամենը իմ մասնակցության համար, բայց դուք ուժ չունեք ոչ ներողություն խնդրելու ձեր արածների, ձեր չարածների եւ ձեր ներկայիս անգործության համար, դրա համար էլ կրկին ես եմ մեղավոր։ Իհարկե մեղավոր եմ, որ 2010 թվականին անտեսելով սեփական խնդիրները ամեն ինչ արել եմ իմ շուրջը բարիք տարածելու համար, չեմ վախեցել ու պայքարել եմ պայքարել ու մեղավոր եմ դարձել։ Այսօր պարզեցի, որ Արցախ հանձնողը ես եմ, որ երկիրը թալանողը ես եմ, որ սեփական աշխատանքի համար թալան արդարացնողը ես եմ, զինվորին անշոր և անկոշիկ թողնողը ես եմ, բանակցություններում խայտառակ պարտվողը ես եմ, դավաճանը ես եմ, իսկ անդերի կիսատ կրակելու պատասխանատուն ես եմ, զինվորին նահանջ հրահանգողը ես եմ, ապրիլին պատերազմի պատճառը ես եմ, բանակում զրահաբաճկոնի դեֆիցիտի մեղավորը կրկին ես եմ։ Այո, ամեն ինչ ես եմ, բադուկով եք, եթե ես այսքանը կարող եմ, զավեշտ, անկարողների բանակ, երանի այնքան լինեք, որքան իրականում ես կամ, հուսամ մի օր իմ պատկերացրած խաղաղությունը կապրեք, ձեզ բոլորիդ արժանապատիվ խաղաղություն եմ մաղթում անսխալական մարդիկ, քաղաքական պատվերով գործող լրագրողներին էլ առողջություն եմ մաղթում, դուք նույնն եք անում, ինչում մեղադրում էիք Նիկոլին։ Սոֆիա ջան, բա չգիտեր, որ պատվերով գրող է։ Չէ, չգիտեի, բայց այսօր հասկացա, թե դա ինչ նողկալի արարք է, հաջորդ վարչապետը գուցե դուք լինեք։ Բարի օր եմ մաղթում։
Եթե լիներ նման ձևակերպում համայնքի ղեկավարները կլռեին, Սյունիքի համայնքապետերի համար անհասկանալի է, ինչու է հրապարակը ադրբեջանամեծ սուտ տարածում։ Անցած շաբաթ ՀՀ վարչապետի հետ հանդիպած Սյունիքի համայնքապետերի համար մինչև հիմա անհասկանալի է, թե ինչու և ինչ նպատակով է իրենց և վարչապետի փակ հանդիպման մասին հրապարակ կետեմը ադրբեջանական կողմին ձեռնտու կեղծ արտահոսք տարածել, խեղաթյուրելով իրականությունը և փորձելով հաստատել ադրբեջանական թեզերը։ Նշենք, որ անցած շաբաթ հրապարակը Սյունիքի համայնքապետերի հետ հանդիպմանը Փաշինյանը սենսացիոն հայտարարություն է արել, վերտառությամբ լուր է տարածել, որում նշվում է, թե իբր Նիկոլ Փաշինյանը Սյունիքի համայնքապետերի հետ հանդիպման ժամանակ խոսել է Սյունիքով տրվող միջանցք ճանապարհի և Արցախի մասին, հորդորելով համայնքապետերին համակերպվել այն մտքի հետ, որ Արցախն ադրբեջանական է պարզապես 30 տարի մենք մեզ խաբել ենք ու վերջը պետք է լիներ այն, ինչ եղավ։ Civic KTM-ը հանդիպմանը ներկապաշտոնատար անձանցից փորձեց պարզել լուրի իսկությունը վարչապետի խորհրդական Սյունիքի հարցերով։ Միջգերտեսչական հանձնաժողովի անդամ Ռոբերտ Ղուկասյանը մեզ հետ զրույցում հայտարարեց, որ չի կարող նման բան լինել, այնքան աբսուրդային է այդ ձևակերպումը, չի կարող նման բան լինել, տարբեր թեմաներ են քննարկվել, հարցեր բարձրաձայնվել, ինչը բնականաբար գաղտնի է, բայց այդ լուրերը կեղծ են, ի վերջո ներկա են եղել Սյունիքի բոլոր համայնքապետերն և պարտականություն կատարողները։ Եթե նման բան լիներ, ըստ ձեզ ինչպես կվերաբերեին, ի վերջո չի կարելի ամեն ինչին չափ սահման կա, ասաց Ռոբերտ Ղուկասյանը։ Ինչ վերաբերում է միջանցքին, Ռոբերտ Ղուկասյանը նշեց, որ այդպիսի բան չկա, եթե լիներ նման ինչ-որ արտահայտություն, ձևակերպում, ձեր կարծիքով համայնքի ղեկավարները կլռեին, պարզ է, չէ՞, որ բոլորս էլ հասկանում ենք, ուղղակի կային բազմաթիվ հուզող հարցեր, որոնք վարչապետը ձևակերպել է, մարդիկ հարցրել են, վարչապետը պատասխանել է, տարբեր հարցերի շուրջ քննարկումներ են եղել, եթե հանդիպումը գաղտնի չլիներ, ինչ-որ բաներ կհրապարակվեին, ասաց Ռոբերտ Ղուկասյանը։ Տեղ համայնքի ղեկավար Դավիթ Ղուլունցը եւս հերքեց այս խոսակցությունները։ Ոնց կարող է նման բան լինել, նման բան չի եղել, ասաց Դավիթ Ղուլունցը։ Միջանցքի թեմային անդրադառնալով տեղի համայնքապետն ասաց. «Էդ ինչի՞ է մենակ հրապարակը նման բան հրապարակում, ոնց կարող է նման բան լինել, հրապարակից իմացեք, ով է այդ տեղեկությունը տվել, որ հրապարակվել է, եթե նման բան չի եղել, ոնց են նման բան հրապարակում, ես ներկա եմ եղել, նման խոսակցություն չի եղել»։ Ազգային ժողովում այս լուրը հերքել էր նաև Սյունիքի մարզպետ Մելիքսետ Պողոսյանը, նշելով, որ վարչապետը համայնքների ղեկավարների հետ հանդիպման ժամանակ ռեալ ինֆորմացիան փոխանցել է համայնքապետի ղեկավարներին, թե ինչ իրավիճակ է և ինչ է կատարվում։ Տաթև համայնքի ղեկավար Սամվել Լալայանն էլ Ֆեյսբուքյան իր էջում անդրադարձել է տարածվող այս լուրերին։ Լալայանը գրել էր հարգելի հայրենակիցներ, ԶԼՄ ներկայացուցիչներ, վերջին օրերում մամուլում և սոցիալական հարթակներում շրջանառվում են մի շարք կեղծ և զրպարտիչ նյութեր, առ այն, թե իբրև Սյունիքի համայնքապետերի և ՀՀ վարչապետի հետ հանդիպման ընթացքում Սյունիքի համայնքապետերն իրենց համաձայնությունն են տվել Սյունիքից տարածքներ հանձնելուն մեր թշնամուն։ Տեղեկատվական այս քաոսին վերջ տալու նպատակով կներկայացնեմ մի փոքր դրվագ Սյունիքի համայնքապետերի և ՀՀ վարչապետի հետ հանդիպումից, բնականաբար հաշվի առնելով այն հանգամանքը, որ վերոնշյալ հանդիպումը փակ ֆորմատով էր և որոշ քննարկված հարցեր ենթակա չեն հրապարակման։ Որպես Տաթև համայնքի ղեկավար Պահես Տազորի սպա Արցախյան երեք պատերազմների մասնակից ՀՀ վարչապետին առաջարկել եմ Սյունիքում ստեղծել ինքնապաշտպանական ուժեր, որով հնարավոր կլինի արդյունավետ կերպով օգնել ՀՀ զինված ուժերին դիմագրավելու թշնամական ագրեսիաներին։ Եվ վերջում մեկ անգամ էլ կուզեմ ասել, որ Սյունիքը մերն է և մերն է լինելու, Սյունիքը թշնամուն հող չունի հանձնելու։